Ճանապարհային ոստիկանները միջմարզային ճանապարհներին վաղ առավոտից արտակարգ ռեժիմով են աշխատում։ Հատուկ հսկողություն է սահմանված մի քանի ավտոճանապարհների նկատմամբ։ Նպատակն է զգուշացնել վարորդներին ճանապարհների դժվարանցանելիության մասին։ Առավոտից բուք ճանապարհները անանցանելի վիճակ, սարսակալված վիճակում հորդորում ենք վարորդներին ճանապարհներին ուշադիր լինեն։ Անվադողերը ծմերային անվադողերով պարտադիր անվադողերը ծմերային անվադողերով երթևեկեն, սարսակալված ճանապարհներին ուշադիր լինեն։ Գյումրի Բավրա ճանապարհահատվածը մաքրված է, բայց ցածր տեսանելիության պատճառով ճանապարհներին ավտոմեքենաներ են արգելափակվել։ Քեսին բեկոս եկա թաղվա։ Ճանապարհներն առավոտ գյուղից գնացել եմ։ Շատ են դիր եղես տիպուն էլի հալալ է մարդկանց բացում են լրիվ ճանապարհը մինչև Լեռնակը։ Համ Ղուգասյանը լավ աշխատի, համ Ախուլյանը։ Նոլի հետ եկա ստեղ իմ մեղքովս դուրս ընկա ճամփից։ Դա գալի ճավախ կուզեմ վերթալ, անտեսանելի է ճանապարհը։ Բաց է ճանապարհը, բայց անտեսանելի է։ Մենք այսօր Ղուգասյան երկուս շարունակենք ճանապարհը։ Ճանապարհների մաքրման աշխատանքները շարունակվել են ամբողջ օրվա ընթացքում, անհրաժեշտության դեպքում ավտոմեքենաները գիշերն էլ կաշխատեն, բայց ձնաբուքն իր գործն անում է։ Մաքրման աշխատանքներից ընդամենը ժամեր անց ճանապարհները հայտնվում են փակման վտանգի առաջ։ Վաշուցկի և Ամասիայի տարածաշրջանում շարունակվում է ծնաբուկը, Նուքետի ոլորաններում նույնպես ծնաբուկը որոշ հատվածներում կա, Ջանջուրը լինացքում արդեն իսկ հանգիստ է, քամի չկա, Լանջիկում նույնպես քամի չկա այս պահին, քամի շարունակում է նաև Վարամաբերդ Կապս ճանապարհ հատվածի և Ամասիա Կապս այդ հատվածում, այս պահի դրությամբ այդտեղ նույնպես տեխնիկաներով իրականացվում են ճանապարհների մաքրման և աղավազային խանութով մշակման աշխատանքներ։ Իսկ այն ճանապարհներին, որտեղ բուք է, իրականացվում է միայն ճանապարհների մաքրման աշխատանքներ։ Գյումրիում ավազակոպճային խառնուրդով մշակվում են ճանապարհները, դժվարանցանելի են նույնիսկ կենտրոնական փողոցները։ Ճիշտ է, խանգարում է այդ բուքը քամին, բայց հնարավորինս ապահովում ենք անվտանգ երթևեկություն։ Մի անգամ չենք անում, երկրորդ անգամ ենք արդեն ցել, քանի որ ցան տեղումները արդեն դադարել են։ Ավազով լցված 10 ինքնաթափ և 100 բանվոր է աշխատում Գյումրու տարբեր փողոցներում հիմնական ճանապարհներից բացի, մայթերն ու մայթեզրերն էլ մաքրվում են, բայց ձյան տեղումները շարունակվում են, ոլորտի պատասխանատուները հորդորում են վարորդներին ճանապարհ դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։